Բարև ձեզ, պարոն Սասունյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի թեմաների հետ կապված կլսենք ձեր տեսակետը։ Եվ այսպես, մինչև ընտրություններին, Հայաստանում կայացած ընտրություններին անդրադառնալը, երևի սկսենք այս հարցից։ Հաջիևը Հայաստանում էր, իհարկե ոչ նախնական տեղեկություններ տարածվել, ոչ էլ հետո տարածվել է, թե ի վերջո կողմերը ինչի շուրջ են զրուցել, ինչ համաձայնությունների են եկել, բայց կուզեմ նրա գալը ձեր գնահատմամբ ինչով է պայմանավորված, պատահական է արդյոք, որ ընտրություններին անմիջապես հաջորդեց հենց Հաջիևի գալը Հայաստան, և վերջերս նաև Ալիևի այս հայտարարությանը կուզեմ անդրադառնաք։ Զանգեզուրի միջանցքը կկապի Ադրբեջանի հիմնական հատվածը Նախիջևանի տարածաշրջանի հետ, ինչպես նաև կդառնա միջին միջանցքի առանցքային հատվածներից մեկը։ Ալիևը կարևորել է Վաշինգտոնում ձեռք բերված, այսպես ասենք, պայմանավորվածությունը։ Այսինքն, նորից գալով այն հարցին, որ այս իշխանությունը որքան է փորձում է այս միջանցքի հետ կապված ասել, որ դա միջանցք չէ, բայց միևնույն է ադրբեջանական կողմը շարունակում է պնդել միջանցքի եղելությունը։ Համեցեք։ Այո, ուրեմն նախ Հաջիևի մասին պետք է նշել, որ ընտրություններից անմիջապես հետո առաջին օտար պաշտոնյան, որ Հայաստան եկավ, Ադրբեջանի այդ նախագահի խորհրդականն է, Հաջիևն է։ Եվ էսի շատ կարևոր մի հանգամանք է, որ ոչ թե ֆրանսիացիները եկել են, կամ ամերիկացիները, կամ հույները, կամ պարսիկները, այլ Ադրբեջանի պաշտոնյան առաջինն է, որ գալիս է Հայաստան ընտրությունից հետո։ Անշուշտ գալիս է ոչ թե տուրիզմի համար, այլ գալիս է, որտեղ կան որոշ պահանջներ Ադրբեջանի կողմից, որ Փաշինյանը միշտ պատրաստ է զիջումներ անելու, այդ հարցերը քննարկելու եւ փոխհամաձայնություն կնքելու։ Տեղյակ չեմ, թե մանրամասնությունները ինչ են, բայց վերջին ամիսներին, որ շրջանառության մեջ է զանազան նյութեր, սահմանության փոփոխություն օրինակի համար, որ Ալիևը ստիպում է Փաշինյանին, 300 000 ադրբեջանցիներ, որ Հայաստան փոխադրվին, էդ էլ կա, անկլավներու հարցը կա, սահմանագծում կա եւ այլն, այսինքն շատ հարցեր կան, որ Փաշինյանը ամեն օր նոր զիջումներ է անում եւ ազերիները իմանալով, որ ունեն իրենց հարևան երկրում մի վարչապետ, որ պատրաստ է բոլոր զիջումների, իրենք երբեք կանգ չեն առնելու, չեն ասել, որ արդեն բավարար բան ստացանք Հայաստանից, ավելին չենք ուզում, որ Փաշինյանը զիջումներ անում է, ազերիները ճիշտ հակառակը քաջալերվում են, որ նոր զիջումներ պահանջեն, քաջ իմանալով, որ այդ նոր զիջումներն էլ իրենք ստանալու են։ Հատկանշական է, որ Հաջիևը Արմեն Գրիգորյանի հետ զբոսնում էր Դիլիջանում, մի վայր, որտեղ ըստ էության ամենամեծ ներդրումը ունեցել է Ռուբեն Վարդանյանը շենացման համար Դիլիջանի, գիտեք ինչ պրոյեկտներ է իրականացրել, եւ այսօր Ռուբեն Վարդանյանը գտնվում է Բաքվի բանտում, երեկ էլ դատական նիստերն են մեկնարկել, վճիռների բողոքների քննությունն է ընթանում։ Ես կխնդրեմ այս մասով նաև ձեր տեսակետը արտահայտեք։ Այո, Փաշինյան հոգը չէ, որ Վարդանյանը ինչ ներդրում արել է, ինքը շատ գոհ է եւ ուրախ է, որ Վարդանյանը Բաքու բանտում է եւ ոչ միայն բան չի անում, որ ազատագրի այս Արցախի ղեկավար դեմքերին, այլ հակառակը ատենադեպ խոսքեր է ասում, որ ավելի բարդացնում է իրենց մեղավորությունը, օգնում է Փաշինյանը ազերիներին, որ ավելի երկար բանտարկություն սահմանեն այդ բանտարկյալներին։ Տեսեք, այս խայտառակության հետ կապված, հա, նաև նորից չմոռանալով, որ Բաքվում շարունակում են խոշտանգվել մեր հայրենակիցները, դե շատերի խոսքով ասում են, գերի վերադարձնելու համար պետք է գերի ունենաս, որպեսզի տաս, դե ասում են, նաև ի՞նչն էր խանգարում, վերցնել, այսպես լողացնել, կերակրել, պահել հետագայի համար, էլի, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, նույն Հաջիևին։ Այո, ուրեմն նախքան Հաջիևին գալը, վերադառնանք 2020-ի, այսպես կոչված զինադադարի համաձայնագրին, որտեղ գրված է, որ երկու կողմերը պետք է իրենց գերիները փոխանակեն։ Ուրեմն ինչ պատահեց, քանի որ մենք գործ ունենք մի վարչապետի հետ, Փաշինյանի հետ, որ որևէ մեկ իր արածը չի իմանում, թե ինչ է անում, ինքը շատ արագ փոխանցեց Հայաստանի բոլոր գերիները Ադրբեջանին, իսկ Ադրբեջանը փոխանցեց գերիների մի մասը։ Նույնիսկ այդ ժամանակ 2020-ին անմիջապես հետո տակավին 23-ի դեպքերը չէին պատահել։ Ուրեմն արդեն իդի սխալ է, որ բոլոր ազերի գերիները ինքը վերադարձնում է առանց պահանջելու, որ ազերիներն էլ բոլոր գերիները վերադարձնեն։ Բայց Ալիևը շատ ուրախ է, որ իր դիմաց կանգնած է մի անխելք մի ղեկավար, որ ամեն ինչ անում է, որ օգտակար լինի Ադրբեջանին եւ ոչ թե հայերին, եւ այսպես շարունակ հիմա 23-ին, երբ որ այդ գերիները ձերբակալվեցին, Արցախի ղեկավարները տարվեցին բանտ, նորից Փաշինյանը ոչ մի բան չի անում, ուրախ է, կարծեմ մի տարի առաջ էր, որ մամլո ասուլիսում առանց որ մի ժուրնալիստ իրեն հարցում հարցնե, ինքը կամավոր ձևով անմիջապես ասեց, ով ուղարկեց Ռուբեն Վարդանյանին Մոսկվայից Արցախ, ինչ անելու, ինչի համար եկել է եւ այլն։ Այսինքն կասկածներ է արթնացնում, որ Ռուբեն Վարդանյանը ինչ-որ կասկածելի վտանգավոր մարդ է Ադրբեջանի համար եւ էդի ավելի ծանրացնում է Վարդանյանի մեղավորությունը, ոչ թե օգնում է, այսինքն ինքը ավելի վնաս է տալիս եւ ոչ թե օգտակար է լինում։ Քանի որ խոսեցիք 300,000 ադրբեջանցիների հարցի սահմանադրության փոփոխության մասին, մենք տեսանք Հայաստանում այդ խայտառակ ընտրակեղծարարություններով իրականացված ընտրությունները, այն, այսպես ասենք, տոտալ բռնաճնշումները, կալանավորումներ, ահաբեկումներ ընտրություններից առաջ, ընտրության օրը միայն 700-ից ավել մարդու են ձերբակալել եւ ընտրությանը հաջորդող օրերին շարունակվել է այս ամենը։ Կխնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ տեսանք, թե ինչ քայլերի դիմեց Նիկոլ Փաշինյանը եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամեն ինչ աներ, որպեսզի ԲՀԿ-ն չանցնի խորհրդարան։ Իհարկե, նպատակը ձայների 3/5-ի ապահովումն է, որպեսզի հետագայում նաեւ սահմանադրությունը փոխեն։ Խնդրեմ այս խայտառակության, ապօրինությունների, կալանավորումների մասին ձեր տեսակետը։ Ուրեմն այդ բոլոր ապօրինությունները ունեն մեկ նպատակ, այդ է որ խոչընդոտեն օպոզիցիայի ընտրելու կարողությունը, որ չկարողանան նորմալ ընտրարշավ անել եւ ընտրվել։ Ամեն ինչ արեցի, որ խանգարեն այդ բոլորը, սկսելով մոտ 3 ամիս առաջ սկսան ձերբակալելու բազմաթիվ մարդոց, որ իբր թե կաշառք տվել են կամ կաշառք ստացել են քվե տալու համար, ինչ որ աբսուրդ է, որովհետև ընտրությունից 3 ամիս առաջ որ անխելք մարդը, նույնիսկ եթե մտածի կաշառք տալ, 3 ամիս առաջ մի մարդու կաշառք կտա, որ 3 ամիս հետո հուսալով, որ այդ մարդը այդ կաշառքը կօգտագործի, որ ի նպաստ իրեն քվե տա։ Եթե պիտի կաշառես մեկումը, եթե մի քիչ խելք ունենան մարդիկ, կաշառեն ընտրությունից մեկ օր առաջ կամ մի քանի օր առաջ եւ ոչ թե 3 ամիս առաջ, դա մեկ։ Երկրորդ, այդ բոլոր հիմա վերջին ամիսներին եւ օրերին, եթե գումարենք այդ բոլոր անհատները, որ ձերբակալված են կաշառքի պատճառով իբր թե, ուրեմն կստանանք մոտ 500-ից 700 անհատներ, բայց պիտի ասեի զարմանալիորեն, բայց ոչ մի բան զարմանալի չէ Փաշինյանի օրոք, այդ հարյուրավոր մարդուցից ոչ մեկը չէ դատվել, դատարան չի տարվել, մեղավոր չի ճանաչվել, ուրեմն այդ 700-ը լրիվ անմեղ մարդիկ են, բայց անընդհատ իշխանությունները խոսում են, որ կաշառակեր, կաշառք տվել են, այդպիսի վճիռ չկա դատական, եւ որ մարդը վճիռ չկա իր դեմ, մեղավոր չի գտնվել, ուրեմն ինքը անմեղ է։ Ուրեմն իրենք նույնիսկ խախտում են այդ անմեղության վարկածը, սկզբունքը, ասելով, որ մեղավոր են, կաշառք տվել են։ Այդպիսի բան չկա, որովհետև ոչ մեկը չի դատվել կաշառքի համար։ Հետո մենք գիտենք, նորէն կրկնելու պետք չկա այդ բոլոր խախտումները, որ արեցին ընտրություններից առաջ, ընտրություններից ընտրության օրը, ընտրությունից հետո հաշվարկումներով եւ այլն, այդ բոլոր, այսինքն խայտառակություն էր, ասեմ, որ անկեղծ լինելու համար, Հայաստանը միշտ էլ ունեցել է պրոբլեմներ ընտրություններին, բայց այն ինչ որ Փաշինյանը արեց անցաշաբաթ, գերազանցում է իր բոլոր նախկինների արածները։ Լրիվ խայտառակություն է եւ ամբողջ աշխարհի առաջ Փաշինյանը փաստեց, մենք արդեն իմանում էինք, որ այդպես է, բայց ինքը փաստեց իր գործունեությամբ, որ ինքը շատ հեռու է ժողովրդավարությունից, ոչ միայն դիկտատոր է, ինքը բռնակալ է, այլ շատ մոտենում է ֆաշիստ լինելու։ Եվ երեկ էլ հայտնի դարձավ, որ դատախազությունը Կենտրոնական ընտրական հանձնաժողով է դիմել Ռոբերտ Քոչարյանին անձեռնմխելիություն զրկելու հարցով։ Խնդրեմ, այս խայտառակությունը եւ ընտրությունների կայանում են այն պայմաններում, երբ ընդդիմադիր լիդերներից, ուժերից մեկի լիդերը, Սամվել Կարապետյանը այս պարագայում տնային կալանքի տակ է գտնվում։ Խնդրեմ, այս ապօրինությունների հետ կապված ձեր տեսակետը։ Այո, այդ բոլորը կապվել են այդ հարցի շուրջ, որ իշխանությունները խոչընդոտում են նորմալ ընտրապայքար անելու աշխատանքները, նշեցիք Սամվել Կարապետյանի օրինակը, այդ մարդը անմեղորեն ձերբակալվեց մի տարի առաջ, երկար ամիսներ մնաց KGB-ի բանտում, շատ դաժան պայմաններում, հետո փոխեցին իր բանտարկությունը տնային կալանքի, բայց արդյունքը այն է, որ այս մարդը, որ գլխավոր օպոզիցիայի ղեկավարն էր, ինքը որևէ առիթ չունեցավ, իրեն զրկեցին առիթից, որպեսզի կարողանա գնալ եւ հանդիպել քվեարկողների հետ, շրջել տարբեր շրջաններում, ինչ որ Փաշինյանը արեց, եւ Սամվել Կարապետյանը ուրեմն զրկվեց այդ կարողությունից, էդի մեկ, երկրորդ, նաև ձերբակալեց ընտրություններից առաջ եւ վերջը ազգային ժողովի թեկնածուներին, որ օրենքով արգելված մի բան է, որտեղ իշխանությունները իրավունք չունեն ձերբակալելու այդ թեկնածուներին, առանց որ գնան կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ խնդրեն արտոնություն, առանց արտոնության որ արդեն ձերբակալեցին այդ մարդոց եւ շարունակում են տակավին խախտել այդ պահանջը, սկզբունքը։ Ինչ վերաբերում է ուրեմն Քոչարյանին, Ծառուկյանին եւ Նարեկ Կարապետյանին, Քոչարյանին չթողեցին, որ երկրից մեկնի առանց որևէ մեկ դատական վճիռի կամ դատական արարքի, Ծառուկյանին արգելեցին, որ թռնի օդակայանից կանգնեցրեցին իրեն նորից առանց որևէ մեկ դատական վճիռի, իսկ ավելի անծանոթ է այդ դեպքը, որ Նարեկ Կարապետյանը փորձեց ավտոյով հատել Վրաստան-Հայաստան սահմանը եւ մտնել Վրաստան, որպեսզի ականատես լինի այդ բոլոր բեռնակառքերը, որ կանգնել են այդտեղ, չեն կարող մտնել Ռուսաստան, բայց երբ որ Նարեկը հասավ սահմանը, չթողեցին, որ սահմանից մյուս կողմ անցնի, Վրաստան անցնի, ասելով, որ չի կարելի, բայց ինչու չի կարելի, որևէ մեկ օրինական պատճառ չկա, փաստարկ չկա։ Այսինքն կամայականություն է հեսի, բայց Փաշինյանը, ինչպես միշտ, անում է ինչ որ ուզում է, անկախ թե խախտում է, թե խախտում չէ, որովհետև ինքը օրենքներին, ոչ մի օրենքի չի հնազանդում, սահմանադրության չի հնազանդում, խառնվում է խախտելով սահմանադրությունը Հայաստանից եկեղեցու ներքին հարցերին, ինքը ուզում է նշանակել հաջորդ կաթողիկոսը եւ ամեն տեսակի սպառնալիքներ անում է ներկա կաթողիկոսի, ձերբակալել է բազմաթիվ բարձրաստիճան կղերականներ, որոնք մեծ մասը բանտարկվեցին, մեկ երկուսը վերջերս հանվեցին տնային կալանք, բայց մյուսները տակավին բանտում են եւ այսպես շարունակ, այսինքն վերջ չկա, ինչ որ հակառակորդներ անեն, ամենափոքր, նույնիսկ եթե խախտում չանեն, ամբաստանվում են եւ բանտարկվում են, իսկ Փաշինյանը, որ խախտում է հարյուրավոր օրենքներ եւ սահմանադրությունը, ոչ մեկը չի կարող ոչ մի բան ասել, ոչ մի բան անել իր մասին։ Քանի որ խոսեցիք այդ օդանավակայանի դեպքերից, այս մասով, հա, այս խայտառակությունը, որ ըստ էության ԱԱՑ իրավասության ներքո գտնվող կառույցը, այսպես ասենք, արտահոսք է տալիս այդ տեսանյութի, կադրերի նախագահ Քոչարյանի հետ կապված, չգիտեմ, շատերի խոսքով, իհարկե նորմալ երկրում նման բան տեղի ունենալ չէր կարող, բայց մենք գործ ունենք այս իշխանության ներքո գտնվող մեր հայրենիքի մասին է խոսքը, եւ այս ԱԱՑ պետը առնվազն շատերի գնահատմամբ պետք է հրաժարական տար այդ խայտառակ արտահոսքից հետո։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Այո, դժբախտաբար մեր հայրենիքը, որ բոլորիս հայրենիքն է, հպարտ ենք, որ մենք ունենք հայրենիք, բայց ամեն ինչ, որ տեղի է ունենում Փաշինյանի օրոք, շատ աննորմալ է, օրենքների կոպիտ խախտումներով, եւ ԱԱՑ-ի ղեկավարը պետք է հրաժարական տա, այո, բոլորն էլ պետք է հրաժարական տան, սկսած Փաշինյանից, բայց տեսնում ենք, որ ինքը նստել է իր աթոռի վրա, որ ինչի համար, որտեւ ինքը ավելի սիրում է իր աթոռը, քան թե հայրենիքը, եւ որպեսզի իր աթոռը պահի, ամեն տեսակի խախտումներ անում է, որտեւ ինքը շատ լավ իմացել էր, որ եթե ընտրություններում ինքը պարտվի, չհաղթի, գնալու է բանտ, եւ ուրեմն այս ընտրությունները պարզ ընտրություն չէին, թե ով մտնելու է ազգային ժողով կամ երկրի արտաքին քաղաքականությունը ինչ պետք է լինի, օրենտացիան, արևելք թե արևմուտք, այդ բաները, այո, կային, բայց Փաշինյանի համար այդոնք կարևոր հարցեր չէին։ Կարևոր հարցը այն է, որ ինքը եթե կորցներ ընտրությունները, պիտի ձերբակալվեր եւ բանտարկվեր, եւ ինքը թեև խելացի չէ, բայց խորամանկ է, էլի շատ լավ իմանալով, ամեն ինչ արեց, ամեն խախտումներ արեց, որպեսզի բացառի իր պարտությունը։ Եվ մենք այս օրերին տեսնում ենք, որ ըստ էության Ռուսաստանից բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով գալիս են գնահատականներ այս ընտրությունների վերաբերյալ, բայց իհարկե դեռևս պաշտոնական Ռուսաստանը շնորհավորանքը չի ուղղել։ Ինչ կլինի, եթե Ռուսաստանը չճանաչի Հայաստանում կայացած ընտրությունները։ Համեցեք։ Ասացիք չճանաչի, ասացիք։ Այո, ինչ կլինի, քանի իհարկե դեռևս որտեվ ոչ պաշտոնական շնորհավորանք կա եւ տեսնում ենք մինչեւ անգամ Նարիշկինի մակարդակով ինչպես են գնահատում Հայաստանում կայացած ընտրություններն ու այս խայտառակ ապօրինությունները։ Այո, ուրեմն Ռուսաստանը, Պուտինը եւ իր պաշտոնյաները ասել են, որ տակավին հաշվարկում են քվեները ամսի 7-ից մինչեւ 14, եւ արդեն մի քանի օր անցել է, եւ վերջնական որոշում չկա, որտեւ օպոզիցիայի գլխավոր կուսակցությունները արդեն դիմել են սահմանադրան, թեև էլ որևէ անհույս մի քայլ է, որտեւ սահմանադրանի բոլոր դատավորները նշանակվել են ԿԲ-ի ազգային ժողովի մեծամասնության կողմից, սահմանադրանը անաչառ չի լինելու այդ հարցով, բայց տակավին այդ դատական պրոցեսը կա, չի ավարտվել, երբ որ ավարտվի, այն ատեն Ռուսաստանը կորոշի, թե ինչ պետք է անի։ Եվ տեսնում ենք, հա, սանկցիաները, որի տակ հայտնվել է Հայաստանը, եւ ճիշտ ասած, ես կուզեմ նաեւ այս իրողությանը անդրադառնաք։ Տեսեք, Երևանից նիկոլական ալիքները տարածում են, որ Ուկրաինա է ուղարկվել 9500 հատ հայկական ծաղիկ, իսկ Լատվիա 5500։ Տնտեսական աղետի մասշտաբները, որպեսզի պատկերացնենք, նշենք, որ միայն անցյալ տարի Ռուսաստան է ուղարկվել 96,2 միլիոն հատ ծաղիկ։ Եվ նաև սրան զուգահեռ երեկ Կենտրոնական բանկի նախագահը այսպես շատ հանգիստ դեմքով այսպես ազդարարում էր մոտալուտ աղետի մասին, դա գազի գնի թանկացումն է հնարավոր, նաև պետական պարտքը այլևս 15 միլիարդի է հասել, Լարսում իրավիճակը, եթե այսպես մոտավոր պատկերավոր հասկանանք, պայթում է, վարորդները ինչ վիճակում են հայտնվել, այս ամենի տակից հայ ժողովուրդը ոնց է դուրս գալու և այս իրողությունները դուք ոնց կգնահատեք, պետական պարտքից մինչև այս սանկցիաները, ինչի տակ հայտնվել է Հայաստանը։ Միշտ մենք առնչվում ենք նույն պրոբլեմի հետ, որտեղ Փաշինյանը խորամանկ լինելով միշտ գտնում է ճիշտ խոսքերը, որպեսզի ժողովին հանգստացնի, ժողովրդին հանգստացնի, ասելով պրոբլեմ չկա, եթե Ռուսաստանը չի առնում ձեր ապրանքները, մենք կդասավորենք, որ մենք կսուբսիդավորենք, կֆինանսավորենք, Եվրոպա կուղարկենք եւ այլն։ Այդ բոլորը երազային խոսքեր են, որտեղ այդ հսկա քանակությամբ ապրանքները միլիարդներու արժեքով, որ Ռուսաստան գնում է, Հայաստանը, եթե նույնիսկ մտածի, որ հատուցե ապրանք ուղարկողներուն, առևտրականներուն, ամբողջ պետական բյուջեն պետք է օգտագործվի այդ հարցով։ Եւ դա միայն մեկ անգամ, երկու անգամ չէ, ամբողջ տարի եւ տարիներով։ Ուրեմն դա մեծ խնդիր է Հայաստանի համար եւ Կենտրոնական բանկի ղեկավարը, այո, ասաց, որ գիներու բարձրացում պիտի լինի, դրամի անկում պիտի լինի դոլարի դիմաց, անշուշտ պիտի լինի գործազրկություն, միլիոնավոր դոլարի ապրանքների փչացում եւ այսպես շարունակ։ Ուրեմն Փաշինյանը ինքը հաջողվում է ոչ միայն կործանել Հայաստանի արտաքին հարաբերությունները, զիջումներ անելով մեր թշնամիներին, այլ նաև կործանում է Հայաստանի ներսում, Հայաստանի տնտեսությունը եւ ժողովրդի կյանքի մակարդակը։ Պատկերացնելու է, չէ՞, այսինքն սարսափելի է պատկերացնել, ինչ աղետների առաջ է կանգնելու հայ ժողովուրդը, եւ հետաքրքիր է, որ այս ամենը, այսպիսի հայտարարությունները, այսինքն այս աղետի մասին իրենք այլևս հանգիստ տոնայնությամբ են հայտարարում։ Այո, որտեւ իրենց չի հետաքրքրում աղետը, որտեւ իրենք բոլորն էլ թե ստանում են բարձր վճարումներ ամսական, ստանում են պարգևավճարներ եւ նաեւ Փաշինյանի մերձավորները ստանում են կոնտրակտներ, համաձայնագրեր, որ մոնոպոլի ձևով առանց մրցույթի, եւ այդ մարդիկ իրենք լավ ապրում են, փող ունեն, փող աշխատում են։ Այս մարդիկը գրեթե բոլորն էլ գործազուրկ մարդիկ էին, մի գոբեկ չունեին իրենց գրպաններում, տարիներով այսպես ման գալիս էին փողոցներում առանց փողի, հիմա արդեն ամեն մեկը դարձել է միլիոնատեր եւ իրենց հոգը չէ, թե ժողովուրդը ոնց ապրում է կամ չի ապրում, նույն պրոբլեմն է, իրենք գոհ են իրենց կյանքից, իրենց հոգը չէ, թե ժողովուրդը ոնց ապրում է։ Փաշինյանը, ինչպես ասացի նախօրոք, նախընտրում է, որ իր աթոռը, քան թե հայրենիքը։ Եվ պարոն Սասունյան, կուզեմ նաև անդրադառնաք Միացյալ Նահանգներ Իրան պայմանավորվածություններին։ Այսօր ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը հայտարարել է, որ ԱՄՆ-ի և Իրանի միջև հակամարտության կարգավորման պայմանավորվածությունները կընդգրկեն նաև Իսրայելը, Լիբանանը և Պարսից ծոցի երկրները։ Եվ նաև երկու մեջբերում երեկվա Թրամփի հայտարարություններից, եթե ԱՄՆ-ն չլիներ, Իսրայելը հիմա գոյություն չէր ունենա, Իսրայելի յուրաքանչյուր խելացի մարդ գիտի դրա մասին, և նա դժգոհ է Իսրայելը ինչպես է իրեն պահել Լիբանանի իրավիճակում, Բիբիի հետ հիանալի հարաբերություններ եմ ունեցել, բայց այժմ ասում է, որ Նեթանյահուն պետք է ավելի պատասխանատու լինի։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը և Իրան, Միացյալ Նահանգներ, պայմանավորվածություններ։ Այո, ուրեմն ոչ մի պայմանավորություն չկա, ոչ մի համաձայնագիր չկա։ Իրենք ստորագրել են մի փաստաթուղթ, նույն փաստաթուղթի նման, որ Ալիևը և Փաշինյանը և Թրամփը ստորագրեցին Սպիտակ տան մեջ անցյալ տարվա օգոստոս 8-ին, էսի հուշագիր է պարզապես, և շատ ընդհանուր բաներ գրել են այդտեղ, և մինչև այսօր չեն բացահայտում, թե այդ հուշագրի մեջ ինչ են գրվել, ինչ են պայմանները։ Անշուշտ Թրամփը, որ անընդհատ խոսում է կեղծիքներով, ոչ մի բան ճշմարիտ չի ասում, ինքը ուռճացնում է ամեն ինչ, որ ինքը արդեն մի բան, որ ամիսներ է վեր ասում էր, որ արդեն Պարսկաստանը կործանվել է, Պարսկաստանը հանձնվել է, համաձայնվել է ամեն ինչին, որ Ամերիկան պահանջում է, ինչ որ բոլորն էլ կեղծիքներ են, և հիմա էլ մի շաբաթ է, որ խոսում են, մենք Պարսկաստանին այսպես արեցինք, այդպես արեցինք, այդ բոլորը ճշգրիտ չեն և փաստաթուղթ չկա, չեն ցույց տալիս ոչ մեկին։ Ուրբաթ օրը Շվեյցարիայում պիտի երկու կողմերը ստորագրեն, և այս հուշագիրը պարզապես սկիզբն է այդ պրոցեսին, որ հաջորդ 60 օրերի ընթացքին պիտի խոսեն զանազան կարևոր հարցերի մասին եւ փորձեն ինչ որ համաձայնության գալ։ Իմ կարծիքով շատ դժվար է հավատալ, որ երկու կողմերը, որ այդքան հեռու են իրարից, պիտի համաձայնվեն գլխավոր հարցերի շուրջ եւ կարող է նորից պատերազմը վերսկսել։ Նաեւ կա, ինչպես դուք նշեցիք, Իսրայելի հարցը այդտեղ, որտեղ Թրամփը շատ դժգոհ է, թեև ինքը շատ պրո Իսրայել է եւ անընդհատ գովերգում է Նեթանյահուին, բայց վերջին օրվա ընթացքին սկսավ քննադատել Նեթանյահուին, որ Նեթանյահուն պետք է ավելի պատասխանատու լինի, ինքը Լիբանանի պատճառով, որ Թրամփի համար փոքր հարց է Լիբանանի հարցը, այդ փոքր հարցի պատճառով Նեթանյահուն վտանգում է, ռիսկի է տանում ավելի մեծ համաձայնագիր Ամերիկայի եւ Պարսկաստանի միջեւ եւ դժգոհ է Նեթանյահուից եւ այդ պատճառը ասում է, որ եթե ես չլինեի, Իսրայելը կկործանվեր, եթե ես չլինեի, Նեթանյահուն վարչապետ չէր լինի, պաշտոնը կորցներ եւ այլն, բայց ասեմ բոլորը տիպիկ Թրամփի մակարդակով խոսակցություններ են։ Մենք այս առիթով հիշեմ, որ երբ որ ինքը թեկնածու էր, անընդհատ ելույթներ էր ունենում քարոզարշավի ատեն, ընտրապայքարի օրերին, ասելով, որ երբ որ ես նախագահ լինեմ, 24 ժամում կլուծեմ Ուկրաինայի պատերազմի հարցը։ Հիմա արդեն անցել է 1.5 տարիէն ավելի եւ ոչ մի լուծում չկա եւ կարող է երկար ժամանակ լուծում չլինել, բայց Թրամփը այդքան ինքն իրեն խանդավառեց այդ խոսքերով, որ նույնիսկ մի անգամ էլ ասեց. «Ես նույնիսկ նախքան նախագահ լինելը կլուծեմ Ուկրաինայի պատերազմի հարցը»։ Անշուշտ լրիվ անիմաստ խոսքեր են ասոնք, որովհետև նախքան նախագահ լինելը ոչ մի բան չի կարող անել, ոչ մի իշխանություն չունի, եւ նույնիսկ նախագահ լինելէն ետքը 1.5 տարի չկարողացավ ոչ մի բան անել։ Հիմա էլ Եվրոպայում է, Փարիզում է ժողովի եւ մեծ վեճեր կան ներքին իր եւ Եվրոպայի իր դաշնակիցների միջև Ուկրաինայի հարցով, ՆԱՏՕ-ի հարցով, որովհետև Ամերիկան իր հոգ չի տանում, թե եվրոպացիներին ինչ վիճակում են իրենք, ինչ հարցեր կան լուծելիք եւ այլն։ Թրամփը միայն հետաքրքրված է իր գրպանով, իր շահերով, ադկէ դուրս ոչ մի բանով չի հետաքրքրված։ Դե նաև այսօր Վենսը հայտարարել է, Իրանը ստիպված կլինի փոխել իր վարքագիծը տնտեսական բարգավաճման հասնելու համար։ Եթե իրանցի ժողովուրդը ցանկանում է ավելի մեծ բարգավաճում, ապա նրանց ղեկավարությունը պետք է քայլ անի և փոխի իր վարքագիծը։ Եթե ոչ, ապա Միացյալ Նահանգներն արդեն շատ բան են շահել։ Խնդրեմ։ Ուրեմն այստեղ էլ շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որտեվ գիտեք, երբ որ Օբաման նախագահ էր, ինքը մի համաձայնագիր ստորագրեց երկար բանակցությունների հետ Պարսկաստանի հետ, որ Իրանը իր ատոմակայանի հարցերը շատ փոքր մասշտաբով անի եւ որևէ տեսակի ատոմային ռումբ չունենա, եւ Պարսկաստանը համաձայնվեց, ստորագրեցին եւ միջազգային ատոմային կազմակերպությունը եկավ եւ պարբերաբար ստուգում էր ամեն ինչ տեղում Պարսկաստանում եւ այսպես ամեն ինչ շատ հանգիստ, հանդարտ ընթանում էր, մինչեւ Օբաման 4 տարի առաջ որ նախագահ եղավ, անմիջապես ինքը չեղարկեց այդ համաձայնագիրը։ Արդյունքը ինչ եղավ, այն էր, որ որպես արդյունք Պարսկաստանը այլևս պարտավոր չէր ատոմային հարցերով չզբաղվելու, ճիշտ հակառակը, սկսավ զբաղվելու եւ ավելի վտանգավոր դարձավ Պարսկաստանի կացությունը։ Եւ հիմա Թրամփը, որ ինքն է որ պատճառ էր, որ Պարսկաստանը կարողանա ատոմային ռումբ արտադրի, հիմա ինքն ասում է, որ ես ամեն ինչ անում եմ, որպեսզի Պարսկաստանը ատոմային ռումբ չունենա, եւ որ ինքն էր որ պատճառը, որ աշխատում են այդ ուղղությամբ։ Երկրորդ կարևոր հարցը, որ դրամական հարցն է, ուրեմն այդ համաձայնությունը, որ Օբաման կնքեց Պարսկաստանի հետ, ուրեմն Պարսկաստանը ուներ մի քանի միլիարդ դոլար, որ ամերիկյան կառավարությունը այդ փողերը սառեցուցած էր իր մոտ եւ իր դաշնակիցների մոտ, եւ այդ փողի մի մասը վերադարձրեցին Պարսկաստանին, բայց էդի ամերիկյան փողեր չէին, Պարսկաստանի փողերն էին, որ անօրինաբար Ամերիկան սառեցրել էր, եւ մի մասը ետ տվեցին, եւ տարիներէ ի վեր Թրամփը անընդհատ կրկնում է նոյն անիմաստ խօսքերը, որ Օբաման միլիարդներ տվեց Պարսկաստանին, առանց ասելու, որ այդ փողերը պարսկական փողեր էին, իսկ հիմա, որ ինքը սկսեց այս պատերազմը, անիմաստ պատերազմը, այդ Հորմուզի նեղուցը, որ նորմալ աշխատում էր տարիներէ ի վեր, արդեն ամիսներէ ի վեր փակվել է, եւ ամբողջ աշխարհի տնտեսությունը խանգարում է այդ պետրոլի արգելքի պատճառով, եւ ամիսներով ռմբակոծելով Պարսկաստանը ոչ մի տեղ չհասավ, ոչ մի համաձայնություն չկա, միայն այդ հուշագիր պիտի ստորագրեն, եւ անորոշ է, թե ապագային այդ հուշագիրը որևէ արժեք կունենա, թե ոչ։ Ինչ վերաբերում է փողերին, ուրեմն Թրամփը համաձայնվել է, որ ինքն էլ պիտի միլիարդներով դոլար վերադարձնի Պարսկաստանի, որ իրենց փողերն են, եւ որ քննադատում էր տարիներով, թե Օբաման այդպիսի սխալ քայլ արել է, ինքն էլ անում է դի։ Իսկ ավելի վատը այն է, որ Թրամփը համաձայնվել է 300 միլիարդ դոլար հատկացնել, որ Պարսկաստանի այդ բոլոր ռմբակոծումից կործանված օբյեկտները վերանորոգվեն։ Ուրեմն ոչ թե մի քանի միլիարդ Օբամայի նման, այլ 300 միլիարդ դոլար Թրամփը համաձայնվել է, որ պիտի տա, այսինքն լրիվ էսի խայտառակություն է, եթե որևէ նորմալ մի մարդ այսպիսի բան աներ, կամաչեր, որ ժողովրդի առաջ կանգներ եւ որևէ մեկին բարեւեր, բայց Թրամփը այդպես է, ամեն ասածները կեղծիք են, արածները կեղծիք են, անիմաստ են, որովհետեւ ինքը բիզնեսմեն է, այն էլ անհաջող բիզնեսմեն էր իր ամբողջ կյանքը, բայց հիմա հրաշքով նախագահ եղավ, որովհետեւ իր հեռուստաժամի այդ պրոգրամ ուներ 20 տարի, միլիոնավոր ժողովուրդ նայում էր, եւ ժողովուրդը կարծես թե այս մարդը իրենց ծանոթ մի մարդ է, լավ մարդ է, ընտրեցին, եւ երկրորդ անգամ ընտրեցին, երկրորդ սխալը։ Հիմա ուրեմն այս մարդը բիզնեսմեն է, ուրիշ ոչ մի բան չի հասկանում, ոչ քաղաքականությունից, ոչ ռազմականից, բայց անընդհատ ասում է ամենի անիմաստ խոսքեր, ասում է՝ ես ամերիկյան բարձրաստիճան ժեներալներից ավելի լավ իմանում եմ ռազմական հարցերը։ Մի բան, որ ինքը ոչինչ չի իմանում, եւ ամեն ինչի ինքը հանճարեղ մասնագետն է, ամեն ճյուղերի՝ ռազմական, տնտեսական, քաղաքական եւ այլն եւ այլն։ Բայց ոչ մեկ ճյուղի մեջ ինքը ոչ մի բան, գաղափար չունի, եւ այսպես շարունակ, հիմա իր ռեյտինգը ընկել է մինչեւ 30%, որ ամենացածր ռեյտինգն է Ամերիկայի նախագահների պատմության մեջ, եւ բայց ինքը տակավին ասում է, որ չէ, իմ ռեյտինգը բարձր է, բոլոր ժողովուրդը ինձ սիրում են, պաշտում են եւ այլն եւ այլն։ Այսինքն նույն շարունակում են նույն կեղծիքները, եւ միայն մարդիկ, որ միամիտ են եւ ոչ մի բան չեն իմանում, որոշ մարդիկ, ավելի փոքր մասշտաբով հիմա, բարեբախտաբար, շարունակում են հավատալ իրեն, իր սուտ խոսքերին։ Եվ պարոն Սասունյան, մի վերջին հարց, ռեպլիկի կարգով, եթե կուզեք, անդրադարձեք։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Աննա Հակոբյանը գործուղվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ առաջին տիկնանց համաշխարհային ակադեմիայի չորրորդ ամենամյա միջոցառմանը մասնակցելու։ Որոշման մեջ նշված է, որ Աննա Հակոբյանը գործուղվում է ԱՄՆ որպես վարչապետի տիկին։ Խնդրեմ։ Բոլորս էլ իմանում ենք, որ այդ էլ Փաշինյանի եւ Աննայի կեղծիքն էր, որտեւ իրենք երբեք չեն ամուսնացել, ոչ պետական օրենքով, ոչ էլ եկեղեցական արարողությամբ։ Ուրեմն իր կինը չէ։ Եւ իրենք բացահայտ ասեցին Facebook-ի վրա ամիսներ առաջ, հետո էլ Աննա Հակոբյանը անհանգալորեն հայտարարեց Facebook-ով, որ ինքը թողնում է Փաշինյանին, մեկնում է պետական պալատից եւ հետո էլ վերադարձավ։ Իսկ այդ նախքան այս նոր իր ճամփորդությունը վերջին տարիներին, որ Փաշինյանը վարչապետ էր, Աննա Հակոբյանը գնում էր զանազան երկրներ, Իտալիա, Ամերիկա, տարբեր երկրներ եւ այդտեղ ինքը ներկայանում էր որպես առաջին տիկին, եւ որ այդտեղ երկու կեղծիք կա, նախ բոլոր երկրների առաջին տիկինը նախագահի կինն է, ոչ թե վարչապետի, արդեն ադի վիրավորական խոսք է նախագահի հանդեպ, նախագահի կնոջ հանդեպ, եւ երկրորդը ինքը վարչապետի կինը չէ, ընկերուհին է, զուգակիցն է, ասենք, եւ բայց Փաշինյանը ինչպես որ ամեն ինչ օրենք խախտում է, ինքը Աննայի համար հատկացնում էր օդանավի լրիվ լյուքս ծախսերը, հինգ աստղանի հյուրանոցներ, իր թիկնապահներով, պետական ծախսերով մեկնում էին իր հետ, ուր որ գնում էր արտասահման, եւ այսպես շարունակ հիմա էլ առանց ամաչելու թե Փաշինյանը, թե Աննան, Աննան գալիս է Նյու Յորք, իբր թե առաջին տիկինների հավաքին, որ ինքը այդտեղ ոչ մի ներկայություն պետք չէ ունենա, որտեղ ինքը առաջին տիկին չէ, Փաշինյանի կինը չէ, բայց ասոնք ավելի փոքր հարցեր են, քան այն բոլոր մեծ խախտումները, որ Փաշինյանը արել է, անում է 8 տարի է, հարյուրավոր օրենքներ եւ սահմանադրությունը, օրինակ համար պարզ եկեղեցու առնչությամբ միջամտում է եկեղեցի ներքին հարցերին, ուզում է որոշել, թե ով կաթողիկոս պետք լինի, այս բոլորը սահմանադրությամբ արգելված են, բայց ինքը միշտ մտածում է, որ միայն ինքը իրավունք ունի խախտելու սահմանադրությունը, եւ որևէ մեկը, որ ամենափոքր խախտումը անի, ձերբակալվում է եւ բանտարկվում է։ Շնորհակալ եմ, պարոն Սասունյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ամենայն սիրով։ Ցտեսություն, բարի օր։